Schnark altın. Nach uzun zaman radardan neren var arhasarak sıxalım hamarum parlamentakan voreve vat port voru unetselen obyektiv yev subyektiv paçarnerov taratsel myus nakhadzernutyunneri vra խոսքը վերաբերում է նրան, որ անդադար թողում է արվում մետաղական հանքերի քննիչ հանձնաժողովին, որը այո չունեցավ այն արդյունքները, որը մենք սպասում էինք, բայց առհասարակ, եթե մենք առաջնորդվենք նրանով, որ մեկ վատ փորձը կարող է խոչընդոտ լինել հետագայում մեր պարլամենտական լիազորություններից օգտվելու, ես դա համարում եմ լրիվ սխալ եւ նաեւ կարծում եմ Արհասարակ որևէ քննիչ հանձնաժողով այդ թվում նաև իշխանության ձևավորած փայլուն հաջողություն չի ունեցել այս պարլամենտում, որ անընդհատ հղում է արվում դրան եւ դա չի նշանակում, որ մենք պիտի այլևս քննիչ հանձնաժողովներ չստեղծենք։ Երկրորդը, ես այստեղ խոսվեց կանխակալ կարծիքի մասին եւ դատավճիռ կարդալու, ես կարծում եմ, պարոն Գրիգորյան, դուք շատ ճիշտ եք ասում, ես ինքս որ 1 տարի շարունակ խոսել եմ նրա մասին, որ համավարակի դեմ պայքարը տապալվել է, բայց ես եկել եմ այս քննիչ հանձնաժողով, որպեսզի կամ ապացուցվի, որ դա իմ կարծիքը սխալ է եղել, կամ ապացուցվի, որ իմ կարծիքը ճիշտ է եղել, այսինքն ես եկել եմ, որպեսզի միասին ուսումնասիրություններով մենք հասկանանք, արդյոք դա այդպես է եղել, թե չէ։ Եթե կանխակալ կարծիքի մասին է խոսքը գնում, ապա պարոն Մանուկյանը դատավճիռը կարդաց այս քննիչ հանձնաժողովի, որ սա արդյունք չի տալու եւ թողեց հեռացավ, այսինքն ես կարծում եմ սա սխալ է, որովհետև եթե մենք սկսել ենք ինչ-որ հարցի շուրջ քննարկումներ անել, ուսումնասիրություն անել, իսկ սկզբանե ասել, որ դա արդյունք չի տալու, դա նշանակում է երկու բան, կամ եկել է այդ անձը այստեղ ապացուցելու, որ սա ոչ մի դեպքում չի գործելու, թե հաջողության, անհաջողության, կամ անձնապես իսկապես արդյունքը չի տեսնում։ Եթե որևէ մեկ անձնապես արդյունքը չի տեսնելու, օրինակ ես չտեսնեի, ես չէի խնդրի կամ ես չէի առաջարկի, որպեսզի իմ խմբակցությունը ինձ ներառեր այս հանձնաժողովում։ Առհասարակ համաճարակային իրավիճակում պետության կարողությունը, պետական ինստիտուտների կարողությունը գնահատելը շատ կարևոր է, սա կարևոր է ոչ միայն ներկայումս մեզ հասկանալու, ձեզ հասկանալու համար, թե դուք հաջողել եք, թե չեք հաջողել, այլ նաև հաջորդ իշխանությունների համար, որովհետև ըստ մեր պատկերացումների այս հանձնաժողովը ձևավորվելու է մի փաստաթուղթ, որը լինելու է ուղեցույց բոլոր դեպքերում, թե առհասարակ ինչպես պայքարել համավարակի դեմ, թե մեկնարկային հարցերով եւ թե ընթացիկ հարցերով։ Եվ սա չի վերաբերում միայն COVID-ին, որովհետեւ այստեղ չի գնահատվելու COVID-ի որպես վիրուս առանց դատակցությունները բժշկական։ Միայն դա չի գնահատվում պետական ինստիտուտների արդյունավետությունը համավարակի դեմ պայքարում։ Եվ ես կարծում եմ, որ մեկ տարվա ընթացքում կուտակվել է բազմաթիվ կուտակվել է մեծ փորձ, որ մենք կարողանանք այդ փորձը գնահատելով տալ մեր եզրակացությունը։ Իսկ ինչ վերաբերվում է մարդու իրավունքների սահմանափակման իրավաչափությունը ստուգելուն, ապա պետք է ասեմ, որ այս ընթացքում բազմաթիվ ինստիտուտներ, թե սահմանադրական դատարանը, թե դատարանները, թե մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, որը պրոֆեսիոնալ մարմին է, ու ունեցել են շատ որոշումներ, տվել են եզրակացություններ, որոնք պես թույլ են տալիս գնահատելու, արդյոք այդ մարդու իրավունքների սահմանափակումները եղել են իրավաչափ, թե ոչ։ Մենք այս ամբողջ տեղեկատվությունը միասին կարող ենք համակարգել եւ աշխատել, վերջում զեկույցը մեզ ցույց կտա, հաջողել ենք, չենք հաջողել, եւ առհասարակ ես կարծում եմ հանձնաժողովը ձևավորված է, աշխատանքները սկսված են եւ այստեղ խոսել դրա նպատակից կամ արդյունավետությունից, արդեն սկսել ենք աշխատանքները, ես որևէ իմաստ այդ առումով կներեք չեմ տեսնում, էլի։ Համեցեք, պարոն Մանուկյան ջան, բոլորն էլ ձեր են բարձրացրել, հերթով տալիս են ժամանակը։ Շնորհակալություն, դուք մեր գործընկերները գնացին, ես հենց այդ ժամանակ դուք պայմանավորվեցիք օրակարգով, ասացիք երրորդ հարցից հետո խոսենք։ Այստեղ երկու մոտեցում կա՝ մասնագիտական եւ քաղաքական։ Մասնագիտական տեսանկյունից, պարոն Խաչատրյան, դուք ինքներդ տնտեսագետեք եւ գիտեք, մի գործընթացը պետք է ավարտվի, որպեսզի կարողանաս դրա գործընթացի արդյունավետությունը ֆիքսես, այդ արդյունավետությունը դեռ պետք է լինի շոր լավագույն բենչմարկ կամ լավագույն փորձ, որի հետ համա դու կարողանաս գնահատական տալ։
Իսկ ինչ վերաբերում է կամայական փուլում մասնակցությանը, մենք ինքներս, եթե պան Գրիգորյանի ելույթը միանշանակ տակ ամբողջ նախադասությունները ստորագրում է, այստեղ բախվում է մասնագետի եւ քաղաքական գործչի, ասես ասած, կազուսները, որպես մասնագետ մենք կարող ենք հասկանալ սա, բայց ուզում եք քննարկենք վերաբերմունք ձեզ, խնդրեմ ընդհանրապես ժամանակավորեք եւ որևէ բանով ամրապնդ, չամրապնդված դիտարկումներ, կարծիքներ չասել, չի կարող լինի, որ ես կանխորոշված լինի եւ մասնակցի մի բանի, ուղղակի ես որպես մասնագետ իմ պարտքը համարեցի մատնանշել հանգամանքներ, որոնք բացակայությունը ըստ էության հնարավորությունա տալի տարատեսակ մեկնաբանությունները, եւ ըստ այդը հիմա ասում եք ձևավորվում ենք, հիմա պարզ չի, ես կշարունակեմ ես մասով իմ մասնակցությունը անձնապես թե ոչ, որտեվ էլի եմ ասում, ես այնուհանդերձ որպես մասնագետ պնդում եմ, որ մի գործընթացը պետքա գնահատ ունենանք լավագույն փորձ, նոր կարողանանք առաջ շարժվել, բայց որը ինչ հարցերի պատասխան ենք մենք ակնկալում տալ, այսինքն որն է աշխարհի լավագույն մոդելը, ինչքանով է դրանից շեղված Հայաստանում իրականացված քայլերի հաջորդականությունը, այսինքն մենք զուտ մեթոդաբանական տեսանկյունից, իմ խնդիրը հարցադրումը մեթոդաբանական է, եթե մենք մեթոդաբանությունը չենք ֆիքսում, ապա հետագայում կախված այսպես ասած մոտեցումից մենք կարող ենք ամրագրել կա մի բան կամ չկա մի բան, բայց չէ՞ որ այդ հարցի պատասխանը հարությանն է հետաքրքրում, եւ առնվազն հարության համար մենք պետք է ասենք ինչ մեթոդաբանական հիմունքներով ենք մենք սա պատրաստվում ընդառաջել, առաջ գնել, եւ խնդրում եմ դուք հնչեցրեք այդ ձեր մեթոդաբանական սկզբունքները, որպիսի ինչպես այստեղ ներկա գտնվողները, այնպես էլ այն մարդիկ, որոնք որ կարող այստեղից ներկա չեն, բայց հոգով սրտով հետևում են եւ ես հանձնաժողովի գործունեությունը սրտատրոպ սպասում են արդյունքներին, հասկանան ինչ ենք, ինչ է նշանակում արդյունավետության մասով գնահատական, դուք որպես տնտեսագետ գիտեք արդյունավետությունը չափվում է կատարված ջանք եւ դրա դիմաց կատարված ստացված արդյունք, հիմա արդյունքը աշխարհում դեռ պարզ չի, եթե մեր արդյունքը մի պարզ չի եւ պարոն Գրիգորյան ճիշտ ասում, հիմա մենք ի՞նչ գիտենք որն է այդ կետը ելնելու, հետեւաբար առնվազն իմ տրամաբանության տեսանկյունից բոլոր երկրները շատ հարության ինքը հետաքրող հարցը միանշանակ, բայց սպասում են վակցինացիան լինի, որպեսզի կարողանան ըստ առումով գործընթացը ավարտուն կերպով գնահատեն, բայց եթե դուք գտնում եք որ որպես ընդդիմադիր գործիչներ որ այս փուլը արդեն դուք կուտակել եք բավարար գիտելիքներ որ դեր աշխարհում չկա եւ կարող եք հստակ գնահատել արդյունավետություն, խնդիր չկա, կսպասենք սրտատրոպ այդ զեկույցի վերջնական արդյունքներին, շնորհակալություն։ Շնորհակալություն։